Je vous remercie, chers collègues. La parole est à monsieur Philippe Kaltenbach, il est socialiste à Compromis. Monsieur le Président, Monsieur le Ministre, Paron Nakhaga, Paron Navarach, Argeli Gorsenkener, Իմ ընտրություններից հետո սա առաջին անգամն է, որ ես այստեղից խոսք ունեմ ասելու և շատ զգացված եմ բացատրելու համար, թե ինչու սոցիալիստների խոմբը աջակցում է այս տեքստին, որը բաժում է ցեղասպանությունը, հայերի ցեղասպանությունը 1915 թվականին. Ես արդեն մի տարի շարունակ իմ կլամարի հայ գործընկերների հետ միասին աշխատում ենք այս հարցի շուրջ, և ես կարծում եմ, հուսով եմ, որ մենք օրենսդրական այդ էտապը այսօր կփակենք, և այս օրենքով մենք ցույց կտանք, որ մենք չենք կարող ուրիշ երկրների ազգության տակ մեր արժեքներից հեռանալ. Այսպիսով սա արդարադատություն ու բարեկամություն է, մեզ պետք է առաջնորդի, այն իրականությունը, որ տեղի է ունեցել Թուրքիայում, Օսմանյան Թուրքիայում, դա իրականություն է, բոլոր լուրջ պատմաբանները, որոնք աշխատել են այդ թեմայի շուրջ, ճանաչում են այն, և ապացույցները բազմաթիվ են. Այսպիսով 2001 թվականի օրենքը միգուցե չի ունեցել այդ դրույթը, որը վերաբերվել է պատժմանը, բայց մենք տեսանք, որ ժխտումը քանի գնաց շատացավ և չափերը ավելի մեծացան, և կարծում եմ, որ մենք պետք է փորձենք լուծումը գտնել, ինչպես էլի Վիզելն է նշել, եթե մենք ընդունենք ժխտումը, դա նշանակում է երկրորդ անգամ սպանել արդեն զոհերին, և ինչքանի որ մենք ունենք Շոայի օրենքը Գեսոյի օրենքի միջոցով, ինչու պետք է երկու տարբեր չափումներ ունենան, և քանի որ մենք հին կապեր ունենք Հայաստանի հետ, և սա այս պատահականություն չէ, որ 10,000-ից ավելին հազարավոր մարդիկ գտել են իրենց տեղը մեր երկրում, ինտեգրվել են, և իրենց արյունով են վճարել նաև, ինչպես Միսակ Մանուշյանը, և մասակցել են մեր տնտեսական զարգացմանը մեր երկրի, դա նաև տարբեր արտիստներ և արվեստագետներ, որոնք շողում են մեր երկրում, և այսպիսով նրանք փորձել են այս պահել Հայաստանի մի մասը իրենց սրտում, և այդ հարցը, որը ամբողջովին չի լուծվել ցեղասպանության, նույնպես պահվել է, ես նաև քաղաքապետ եմ մի արվարձանի Փարիզյան շրջանի, կարող եմ ասել, որ այդ տարբեր բնակչությունները, որոնք միասին են ապրում, դա կարող է կատարյալ լինել միայն այն դեպքում, եթե բոլորը պաշտպանված զգան, և պետք է հանրապետություն կարողանա պաշտպանի այդ բնակիչներին, եթե նրանք իրենց կյանքը նվիրում են այս հանրապետությանը, այդ դեպքում պետք է հանրապետությունը վերադարձնի այդ հարգանքը իրենց նախնիների նկատմամբ։ Այս կամքն է, որ սոցիալիստներին առաջնորդում է արդեն 6 տարի է, 2001 թվականին սկսած այս պատմական և պաշտոնական ճանաչումը միջազգային տարբեր կառույցների և 30-ից ավելի երկրների կողմից է ընդունվում, և այսպիսով ժխտողական և մեր ժողական ակտերը, որոնք կարող են տեղի ունենալ, ցույց է տալիս, որ մենք այս տեքստը, որը ներկայացվել է մայիսի 4-ին 2011 թվականի, և որը չի ընդունվել հանձնաժողովի կողմից, և նաև այդ մեծամասնության կողմից նաև, որը անթույլատրելության բնույթով նկարագրեց, Մարսել Օբրին Պեսիանունից, անցյալ Գարնանը և Ֆրանսուա Օլանդը սեպտեմբեր ամսին ստանձնեց այդ պարտականությունը, իմ ընտրություններից հետո ես ներկայացրեցի այդ օրինքի առաջարկը, և որը ներկայացվել է UMP-ի նախաձեռնությունն է, բայց մենք կքվեարկենք կողմ, քանի որ այս թեմայի շուրջ պետք է մենք անցնենք քաղաքական կուսակցությունների թեմայից, և մենք տարիներ շարունակ
Nous avons dû nous adapter à un calendrier բարտավորվածությունը կատարելու եւ իմ գործընկերյու Կարունասի հետ մենք տարբեր լսումներ ենք կազմակերպել, որպեսզի տեսնենք մեր գործընկերների տեսակետները եւ ցավոք հանձնաժողովը չի հաշվի առնել այդ տեսանկյունը։ Դեսպանները Հայաստանի Թուրքիայի մասնակցել են մեր լսումներին, պատմաբաններ, լրագրողներ, մտավորականներ, պատասխանատուներ տարբեր ասոցիացիաների Հայաստանից եւ Թուրքիայից, նրանք ներկայացել են իրենց տեսակետները այդ հարցի շուրջ, ես շնորհակալ եմ իրենց մասնակցության համար։ Եվ այսպիսով պետք է լսել, քննարկել եւ այս քննարկումներից փոխանակումներից հետո ես արդեն վստահ եմ, որ այն է, ինչ որ օրենսդիրը պետք է ընդունի, որպեսզի լուսավորենք այս քննարկումը եւ չթողնենք ինչ որ բաց տեղեր։ Tout d'abord, des voix se sont élevées pour dénoncer le թվականին մենք ընդունեցինք նաև Ֆրանսիայի դրական դերը իր օվկիանոսային դեպարտամենտների հետ կապված եւ սոցիալիստները այդ ժամանակ ներժեցին։ Ես գիտեմ, որ որոշ գործընկերներ կգտնեն, որ նման խնդիր, նման հարց կարող է խնդիր առաջացնել պատմաբանների համար, բայց ես կզնեմ ասել, որ եթե մենք բացում ենք ժխտողականությունը, այսպիսով մենք ավելի լայն ենք բացում պատմաբանների հետազոտական հնարավորությունները։ Գեսոյի օրենքը, որը ընդունվեց Շոայի ժողերի համար, կարող եմ ասել, որ այն երբեք չխանգարա, չխոչընդոտեց պատմաբանների աշխատանքները։ Եվ կուզենայի ասել, որ այս օրենքի նախագիծը, որը անպատիվ կամ վիրավորական ձևով է արվում, ես կուզենայի նշել մայիսի քննարկումներից մեջ բերել, որ ժխտումը, այդպիսին ինչպիսին կա, նա նաև կարող է ռասիստական ատելություն առաջացնել։ Եվ բոլոր ժողովրդավարական երկրներում նաև խոսքի ազատությունը ունի իր սահմանները, և այդ սահմանները կանգնում են ժխտողականության և ատելության վրա։ Այսպիսով, նախորդ առաջարկը, որը մեր ժվել է մայիսին 2011-ի և որը չի ընդունվել, այս ներկա առաջարկը, որը վերաբերվում է 211-րդ քրեական օրենսդրանքի 211-րդ հոդվածին, այսպիսով մենք չենք կարող մեղադրել ազգային ժողովին, որ նրանք վերցնում են դատարանի դերը, քանի որ միայն դատավորն է, որ քրեական օրենսգրքի հիման վրա կարող է որակավորել իրավականորեն այդ փաստը։ Եվ կարծում եմ, որ կան նաև 1919-1920 թվականի նաև Կոնստանտինոպլի դատարանում եղել է դատավարություն, որը ճանաչել է այդ հանցագործությունը մարդկության դեմ և համաշխարհային արժեքների դեմ։ Ֆրանսիան, ինչպես եզակարդացի հանձնաժողովի զեկույցի մեջ, առաջինը չի լինի, որ նման դրույթ կընդունի, Սլովակիան արդեն նման օրենք ունի, Շվեյցարիան արդեն դատել է մի ժխտողի և դասակարգելով այն ռասիստական շրջանակներում։ Մեկ ուրիշ փաստարկ, որը առաջարկվել է այս տեքստին դեմ, այն է, որ 2001 թվականի օրենքի հակասահմանադրականության վերաբերյալ է եղել,
բայց մայիսի 4-ին 2015 թվականին ես այդ հարցը նույնպես շշափել եմ եւ ես կզենայի շնորհակալություն հայտնել այն մարդկանց, ում հետ քննարկումները եղել են նաեւ սենատից դուրս։ Այս տեքստը ես կուզենայի ասել, որ ամբողջ չովին տարբեր է այն տեքստից, որը մեր ժվել է անցյալ տարվա մայիսին, եւ այսպիսով alors que la précédente proposition այս առաջարկը ուղումներով եւ հավելումներով ensuite certains Շատերը մտածում են, որ Ֆրանսիան չպետք է միջամտի այն հանցագործությունների մեջ, որոնք տեղի ունեցել 15 թվականին, բայց ես ուզում եմ ասել, որ ցեղասպանությունը դա մի հանցանք է, որը ամբողջ մարդկության դեմ է, ոչ թե մի խմբի, եւ բոլորս պետք է ներգրավված լինենք, մտահոգված լինենք այդ հարցով։ Եւ չեն կարող միջամտել Թուրքիայի եւ Հայաստանի հարաբերությունների մեջ, բայց պետք է կարողանանք հանդուրժողականության եւ հարգանքի արժեքները ապահովենք մեր սահմանների դուրս։ Եվ այսպիսով չպետք է լռենք, ոչ թե լռելով պետք է կարողանանք մենք Թուրքիային ներքաշել այդ քննարկումների մեջ։ Եվ այդ երկխոսությունը, որը գոյություն ունի Թուրքիայի համայնքի եւ հայ համայնքի միջեւ, դա է, որ կարողանա Թուրքիային ստիպել պատմաբանների եւ գիտնականների աշխատանքներին ավարտի բերել, եւ միակ պահը, երբ մենք հիշում ենք, դա այն ժամանակ է, երբ որ կա արտաքին ճնշում, եւ իրավական երկիրը Թուրքիայի խոչընդոտներ է ստեղծում, քանի որ ցանկացած քննարկում, որը տեղի է ունենում, 201-րդ հոդվածը քրեական օրենսգրքի, եւ որը եվրոպական դատարանի կողմից վերանայվել է, տաներակշամի վերաբերյալ, և շատերը նաև այս օրենքի էլեկտորալիզմի մասին են խոսում, բայց ես կուզենայի ասել, որ մենք իհարկե երկրի ղեկավարի համար մենք այդ հարցը դրվում է 2007 թվականին սկսած, բայց ես կուզենայի ասել, որ միայն արդյունքն է այստեղ կարևոր, եւ պետք է օգտվել այս առիթից, որպեսզի մենք ստանանք այն աջակցությունը, որին մենք այլևս չենք հավատում, սա է ժողովրդավարության հրաշքը։ Այսպիսով, գործընկերներ, ես կարողացա ձեզ ներկայացնել, որ ոչ մի փաստարկ չի կարող դեմ լինել այս օրենքի առաջարկին, եւ մեկ դար առաջ է, որ հայ ժողովուրդը Թուրքիայում Ժան Ժորեսը նշեց, որ մենք եկանք այն պահին, երբ որ մարդկությունը չի կարող այլևս իր նկուղում ապրել, եւ Սերժ Կասվետը 18 հունվարի նշեց, որ մարդկության դեմ հանցագործությունը, ժխտումը, դա մոռացության նաև աղբյուր է, և նաև Հիտլերը նշել է, որ որպեսի վերջիները լրացնելու համար նա ասել է, իսկ ով է հիշում հայերի ջարդերի մասին։ Եվ այսպիսով ուզում ենք նշել, որ մենք հիշում ենք այն տրագեդիան, որի միջով անցել է հայ ժողովուրդը, և որպեսզի նրանց մահացածների հիշողությունը բարձր պահենք, պետք է արդարադատությանը վերադառնանք։ Պարոն նախագահ, պարոն գործընկերներ, այս օրենքի ընդունումը մեզ համար միայն հպարտություն կլինի։